Վայ, ժողովուրդ, նոր նկատեցի, ինչքան նման է մեր Փաշինյանը Լուկաշենկոյին։ Երկու հատ կոլխոզնիկ, կոլխոզնիկ է իսկական տեսքով։ Երկուսն էլ հայրենիքի դավաճան։ Նա էլ Լուկաշենկո, ազգանուն ուկրաինացու է, ուկրաինացիների դեմ է, սա էլ հայերի դեմ է։ Նա էլ անկապ խոսում է, не подобает президенту вот так, էլի, շատ էլ որ կարաս, շատ էլ որ ուզում ես քծնվես Ալիևին, չի նշանակում տենց պետք է խոսաս քո կոլեգայի, տենց խոսաս քո կոլեգայի մասին, շատ էլ որ ոնց ամբողջ խոսում է Փաշինյանի նման։ Կոլխոզնիկ, կոլխոզնիկ, կարտոշկա իսկականից։ Նոր նկատեցի, իրար հետ էլ լեզու չեն գտնում։ Ինչ նման է։ Հեչ ախր, անգամ Ալիև չի կարա, Ալիևը Պուտինի նման, Տոկաևի նման, բան, ստրոյնի, բանական, այդքան մեծ քիթ էլ չունի, որ Ալիևի նման քիթ տնգի գնա։ Էնիկ պարապում ա բան, արագաշարժ, ստրոյնի, պլեչիստый, էսի կուզիկ, չող։ Չէ, մենակ Լուկաշին, մենակ Լուկաշին։ Стержня нету, զգացվում է ինչ ընտանիքից է, արմատները ինչ են, գեղից փախած, դավաճան, մտնող, ոչ լուրջ։ Այդ բանը կարամ ես Պուտինին, Տոկաևին ասեմ։ Չեմ կարա, Մակրոնին ասեմ, չեմ կարա։ Նայում ես տեսքերին, ինտելիգենտնոսը թափում ա վրեքներից։ Ու հանկարծ չմտածեք, որ ինտելիգենտ են, հարիֆ են։ Այ Եվրոպայում, չէ, տենց շպտերես բան ման խոսում են, չէ՞։ Հետո մի հատ նենց կպատժեն, ուշքի չես գա։ Այս ժպտալով, ժպտալով, այն որ նայում եք լուրջ էս բաներին, Լուկաշին, Պուտինին, չգիտեմ, նայում եք տենց, ասում եք դեմոկրատիա չկա, երկրում դիկտատուրա է, չգիտեմ ինչ է, բայց տենց լուրջ-լուրջ, բայց իրանք ավելի շատ տենց վախենալու չեն, ինչքան նրանց, դե մի հատ գիժեր ավելացել է, հա, բաններդ, անտերդ Տրամպներ, էդ էլ ա Փաշինյան, տակից իրա գործը անում ա, հիմար-հիմար խոսում ա, հիմար միտում ուզում ա բան լինի ինքը, այդ Նոբելյան մրցանակ ստանա խաղաղության համար բան, դրա տակ ինչ ուզես անում ա իրա երկրի համար։ Ու Բայդենին էր ինչքան նայում, ճիշտ ժամանակին փոխեցին, որտեւ ինքը ուժեղ հակառուսական էր, նվիրում էր զենքեր Ուկրաինային, որ Ուկրաինան հաղթի։ Տեսան, Ուկրաինան չի հաղթում, զուր ա, դրան հանեցին, սրան բերեցին, սա էլ միտում Պուտինի հետ լավ եմ, Ռուսաստանի հետ դեմ չեմ, բան, որ հանկարծ պատերազմ չսկսի Ռուսաստանի հետ, որտեւ Ռուսաստանը պատերազմելու էր Ամերիկայի հետ, որտեւ իրանց զենքերը տալիս էին Ուկրաինային եւ իրանք էլ Ամերիկայից ղեկավարում էին այդ զենքերին։ Ինչի՞ պետք է չխփեր Ամերիկային Պուտինը, ինչի՞ պետք է չխփեր։ Քո հետ են պատերազմում, քո զենքով, քո մոտից ղեկավարվող, անգամ գնած չեն նվիրած զենքերին, քո զենքն ա, չեն գնել մարդիկ։ Ու կրակում ես իմ տարածքին, ինքն էլ Կուբայի մոտ ուներ նավեր ունի, պադվոդնի լիքը նավեր ունի Ամերիկայի սահմաններում, Կուբայում։ Ինքն էլ այդտեղից կկրակեր։ Նախ դու բան ես անում, պատերազմում ես իմ հետ, ինչի՞ պետք է ես քեզ չկրակեմ։ Բայց ժամանակին Բայդենին փոխեցին բանի հետ, այդ էս Թրամփի հետ, որ Թրամփը հակառակ բան անի, քաղաքականությունը վարի եւ հանկարծ այդպես բան չլինի։ Բայց դե հիմա գիտեք ինչ, բոլորը գալիս են տենց, հինին ասում են վատն ա, մենք ուրիշ ենք, մենք ավելի լավն ենք, մենք լավ կանենք, բայց դե արտաքին քաղաքականությունը այնպես ա, որ էլի սկսում ես անել այն, ինչ նա է արել։ Ինչքան էլ հակառակն ես ուզում, հետո բերում ա քո պետության քո պետության խնդիրները բերում են նրան, որ սկսում ես էլի քեզ պահել, վարել այն քաղաքականությունը, որը վարել է քո քեզնից առաջի ղեկավարը։ Հիշում եմ Սարկոզիին, հիշում եմ Օլանդին, որ եկան, իրանք ուրիշ են, ուրիշ ձև կլինեն։ Այդ դեմոկրատ երկրներում։ Իսկ ոչ դեմոկրատ երկրներում հակառակը, իրենք պատրաստում են իրենց պես, ով պետք է լինի իրանցից հետո, որ հանկարծ խնդիրներ չառաջանան, հանկարծ խնդիրներ չունենա պետությունը, որ գիտեն իրենք ոնց ղեկավարեն, որ նրանք էլ արդեն փորձառու են, գիտեն ոնց ղեկավարեն։ Լավ, հաջողություն։